Մինչև բանակում սպանված կամ բռնության ենթարկված զինվորների գործերի արդար քննություններ ու դատավճիռներ չլինեն, օմբուդսմենը համոզված է, որ մենք կարող ենք միայն երազել առանց խոշտանգումների Հայաստանի մասին։ Այս բռնությունները, որոնք կան, դրանք բանակի կարգապահության վատ լինելու արդյունք են։ Այսօր խոշտանգումների վերաբերյալ Եվրոպական կոմիտեի զեկույցի քննարկմանը օմբուդսմենը խնդրեց բոլորին 1 րոպե լռությամբ հարգել վերջին շրջանում բանակում խաղաղ պայմաններում սպանված զինծառայողներ Աղասի Աբրահամյանի և Հայկ Մկրտչյանի հիշատակը։ Բանակում բռնությունների կանխարգելման համար պետք է լուրջ վստահություն այս գրասենյակի հանդեպ։ Կարեն Անդրեասյանին հուսադրում է միայն այն, որ Պաշտպանության նախարարությունը սերտորեն համագործակցում է իրենց հետ ու փորձում դրական լուծումներ գտնել։ Ըստ օմբուդսմենի նույնը հնարավոր չէ ասել ոստիկանության մասին։ Մարդու իրավունքների պաշտպանի հետ համամիտ էր նաև իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը։ Ոստիկանական բաժանմունքներում եղել են հարցաքննության ժամանակ եղել է ձեռքով, ոտքով, մահակներով հարվածներ, շշերով, բիտաներով, հարվածներ ոտքերի տակ, նաև էլեկտրահարումով։ Նարին Երիցյան, Հովսեփ Հովսեփյան, IPV։